Հա, Սահակ։ Սահակ։ Մի հատ կարա զանգես են Մխոյենց։ Հա։ Մի հատ զանգա դրանց ընկեր են Գագոն կավեն Վարշավիր որ կարե մեր կողքի շենքի։ Դրանց ընկերն էր, չէ։ Ասա մի հատ զանգա քիչ այդ Գագոյին, ասա մի հատ զանգա հորդ, մորդ, ասա ուրիշի չէ դա կընտրեք միամիտ։ Բայց Գագոն ստեղ չի ախր։ Հա, ստեղ չի, թո զանգի հորն ու մորը ինչ կապ ունի։ Հենց որ ես Մխոյի հետ է, հենց մի երկու Հենց հիմա զանգի, ասա, հենց հիմա աղբոր պես շուտ արեք զանգեք Գագոյին, թո Գագոն զանգի, շուշուտ էլի մենակ։ Հա։ Աշոտը, կարող է թե նրանց Ինչ Աշոտ։ Ձեր։ Հա? Կալոնկա սարքողը։ Չէ, ախպեր, Վայգեն բանեք սա Սևագին են ընտրել։ Նոր է զանգ։ Ես իրանց տունը խոսացել եմ, դե Նվարդն ա, բանն ա, սա Վայգն ա, կնիկն ա, բան, սա։ Ասում ենք Սևագին ենք ընտրել Գալստյանի խաթր հենց։ Այս օրաշը Ինքը նայա, կարող է գիտես ինչ անի։ Ինքը պետական աշխատող ա։ Կարող է 2 հաղ աղա ջոգում ես, դու էլ գործ չունես։ Ապե լսի դա, իմի ոնց է, նշում ես անում, թե Չէ, բանով չէ։ Սա, հո, նայ, 8 հատ թերթիկ են տալի քեզ, Հա, 8 հատ թերթիկ են տալի, մի հատը դնում ես սրա մեջ, այն 7 հատը գցում ես ընդ տեղ կա, զիբիլին բանի մեջ, այս դեմը ընդ տեղ կա, գցում ես մեջ։ Հա, ներսում է դի։ Հա, հենց այդ եաշիկի մեջ, Հա, ջոգի, հա։ Առաջինը վեկա նրանց շպրտի։ Դու լսի մենակ։ Հա։ Ֆուր կդնես վրեն։ Հա, կիշնեմ։ Ահա, հետ ֆուր կդնես վրեն։ Հա, հա, հետը կիշնեմ։ Ասա հետևից էլ ես եմ մտնելու, տենամ հələ թուղթն դե թե լավ։ Բայլուս կներես գևս։ Տար մի դե ժողովրդին ասա որ մեկ Հարութի համարը չունեմ էլ, մի զանգի Հարութին հելա վերև, ասա որ առաջինը։ Երևանի Հարութին հեռանդոյեն։ Հիմա զանգի հենց հիմա, քանի տեղ չի ասա։ Այ էլ հելավ էլ որ իշտմա էլ իշտ ինչ անես, հելավ ընդե։ Հա, հելավ դուս, հա։ Հա, զանգի հիմա։ Արմինեն ա, շտաբից։ Հա, հա, Արմինե ջան, հա։ Լսի հələ բանը, քեզի արցախցիների ցուցակ տվել էին։ Հա։ Ոնց ա վիճակը։ Եկել են կուրսեր։ Լավ ա, մի հատ ես խնդրել էի, որ մեր աղջիկը մի հատ տեղեկություն հաղորդի էլի ինձ։ Ինչի հետ կապված, ասա մի հատ Մի հատ ինքը իրանց հետ կապի ա, էլի ես այտենց կապի չեմ, մարդիկ կան, որ ես չեմ էլ ճանաչում դեմքով դաժե։ Հա։ Հա, ուղղակի պետք է զանգվի, իմացի եկել են, մի հատ, հա, հա, մի հատ հետները կապի լինի, պլյուս մինուս անի զանգի ինձ, լավ։ Լավ, ասենք ովքեր որ չեն եղել, դու կարում ես, չէ, իրանց Մի հատ զանգեք, կազմակերպենք, սա վտանգ։ Լավ։ Լսի, լը տատին տարա քար։ Հա, հա, ընտրեց։ Արցավ գա։ Դու հետը օգնիր մտա, թե։ Չէ, մտա պարզներեն ասի, հետը եկել եմ, գնացին դե բացատրել էին իրան։ Չէ, դու ասեիր, ես ուզում եմ մտնեմ օգնեմ, տատս ա։ Դու օրենքով գրանցվեիր, մտնեիր օգնեիր։ Ընտրել ա գիտի ինքը։ Հա, դե վես, Ասում է, սա քցի զիբիլ եմ, եկը դրին դե տվի։ Հա, ընտրելու ձևի գիտես, չէ՞ ոնց ես ընտրում։ Փոխվել ա ձևերը։ Հա? Փոխվել ա, հիմա քեզի 8 հատ թուղթ են տալու, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Հա։ Հա։ Այդ մեկը դնում ես այդ ծրարի մեջ, մի հատ էլ ծրար են տալու։ Մեկը դնում ես ծրարի մեջ, այն 2, 3, 4, 5, 6, 7, 8, շպրտում ես այնտեղ հետևը զիբիլ կա, այդ զիբիլի մեջ։ Բա երբ եք այդ դեմադրության ախպերս։ Ապե չեմ անում, տնեցիկ տունն են, նեթալու են, թե չեն նեթալու, բայց ես կյանքից մեռնեմ, պետի բան անենք, էլի սադավորենք։ Պետքա կարամ տանեմ էլ ախպերը, նես չի որ բան ա։ Ես էլ եմ գյուղերը, բայց էլի կարամ իթամ շպացի տանեմ էլ ախպերը, նես չի որ էդի պրոբլեմա։ Մանկապարտեզը, անուշ մանկապարտեզը որ կա, Էդի որ մասն ա, մեր բանն ա, բոյնի՞մ ա։ Մեր շենքերի արանքն ա, հա, ախպերս, մեր երկու շենք են յանի վրեն, հա։ Դե հեսա տնեցիկին ասեմ, տնեցիկ տունն են, էլի։ Մաման, պապան տունն են։ Ախպերս պետք ա, էլի կյանքից մեռնեմ։ Всё։ Նատուրի պետք ա։ Արա դե սա էլ իրանցը պահում ապեր, ոչ մեկը ոչ մի դվիժենի չի արել ախպերս, դե։ Դորձ ես ասում։ Քո արև ախպերս, ումը իրանք վստահում են ստե ախպեր ջան, այդ մարդիկ սկի թամամ ստե կայնած չեն։ Իրանց ասած մարդկանցից էլ ախպեր ջան, իրանց ասած մարդկանցից էլ, որին նայում եմ, ապեր, որին գնացի պապիտ կարի, որ պտի նաստո մեր էլի, ախպերս պայնամո 7-ի վրա է այդեմ։ Մենակով հենց եմ եկել եմ, ապեր, ղժժոցս դրել եմ, ախպերս։ Մենակով ընկեր եմ քունջի պուճաղներից, ապեր, մարդ եմ հանում։ Պրավալանք թե ոնց նայում ես, դու ինձ այրեն ասա։ Ախպեր, հենց նոր, հենց նոր, որ դու զանգելիր, 7 հոգի ես ի բերեմ մցրել եմ ներս, հենց նոր։ Հա, հա։ Գործի տեղից մարդուն հանել եմ, բերեմ մցրել եմ, տարել եմ։ Հա։ Էդ եմ գալում եմ, ով է, ռաստված եմ, հələ նստի ավտոն։ Մամանը ասե իրանց է շուտ։ Մորքուն էլ ասել է, ես գաղափար չունեմ, դու որը ասես, ես էնի կանեմ, որ համարը պետք է, բան։ Մաման ասել էր առաջի համարը, բան, գեթան կընտրես։ Հետո որ Բանի Արկադի մերը գալ եմ մտնում տատու տունը, կայնեմ, ասում է բանա։ Էս ավտոյա գալ եմ, բան, մորքուն էլ ասում է, «Սա Արմիկենց է, ես բեթամ էլի, մամային ուր տանեմ, բան, տատուն»։ Այդպես տատուն էլ համոզում տանում եմ։ Հա։ Այնպես որ 100%, 100% անոց բան եմ ասում քեզի, ախպերս։ Ջան։ Հա, ախպերս։ Արտակի աղջիկը տարավ։ Հա, մի գնա դրի ախպերս։ Տոշնի ա, տոշնի ա սա։ Արտակի աղջիկը։ Տոշնի ասում եմ, ախպերս։ Հաստատ։ Ես վերևից նայում եմ, ախպերս։ Հա։ Հա, հա։ Հա, լավ։ Հա, հա, ես տեսել եմ իրան հարց տվեց, ես իրան ասի, դու գիտես իր ինչ ես անելու։ Ասաց, իրան կհարցնեմ, ու ես տենում եմ, ու տեսնում էլի ինչ արեց ախպերս։ Հա։ Էդի 100%։ Всё, Ազոյին էլ վշտեր եմ մի հատ ասիմ։ Հա։ Հա, Ինչ ասա, ապրես, հարևան ջան։ Սենց ուրախ, ուրախ, հա, ինչի մարդ, հա, հա, ապրես, հա, ասի, ապրես, ապրես, ասի։ 100 տարվա հարևանս է սարա, ասի։ Հա որ տարին 12 ամիս դուռդ բացում ես, իմ երեսն ես տենում, ասի։ Այսօր գնացիր կփնտրիր։ Այ ես չեմ ընդ, ասի, կարամ քեզ ու պիտի տանեմ, հավեչ խոսես, ասի։ Ասի, քո հետ հետո եմ խոսալու, ասի։